Bari Luis, bari or bolori. Հարգելի պատգամավորներ, ինչպես գիտեք, կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է արտահերթ նիստ, որի օրակարգը ձեզ բաժանված է. Ես խնդրում եմ նախ եւ առաջ գրանցվենք, գրանցում. Ովքեր չեն գրանցվել, գրանցեք, խնդրեմ. Գրանցվել է 117 պատգամավորներ, քվորում ունենք, նիստը սկսում ենք. Հարգելի պատգամավորներ, ինչպես գիտեք, մայիսի 8-ին ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգի խորհրդանանը ընդունել է Արցախի անկախությունը ճանաչող բանաձև ՀՀ ազգային ժողովի անունից. Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Գրիգոր Գրիգորյանը ներկայացրել է հրաժարականի մասին գրավոր դիմում ազգային ժողովի կանոնակարգ ՀՀ օրենքի 13-րդ հոդվածի համապատասխան։ Եթե հրաժարականի հրապարակումից հետո 15 օրվա ընթացքում պատգամավորը գրավոր դիմումով հետ չի վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունները համարվում են դադարած։ Նախ շնորհավորենք Վալոդիա Բադալյանի ծննդյա օրվան կապակցությամբ։ Հավելեմ նաև հանրապետական խմբակցության ղեկավարը ընտրվել Վարան Բաղդասարյանը, քարտուղար Գագիկ Մելիքյանը։ Հարգելի գործընկերներ, կառավարությունը ներկայացրել է ազգային ժողովի արտահերթ նիստի անցկացման հատուկ ընթացակարգի մասին որոշման նախագիծ, որով առաջարկում է ազգային ժողովի արտահերթ նիստի յուրաքանչյուր օրը գումարել 1.5 ժամ տևողությամբ 3 նիստ։ Առաջին ընդմիջման տևողությունը 1 ժամ է, երկրորդ ընդմիջմանը 5 ժամ։ Որոշման նախագիծը ձեզ բաժանված է։ Բացի այդ, քանի որ օրակարգում ընդգրկված են հարցեր, որոնք մենք պետք է քննարկենք և քվեարկենք մի քանի ընթերցմամբ, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 41-րդ հոդվածի 8-րդ կետի համաձայն կառավարությունը ներկայացրել է ազգային ժողովի որոշման 2 նախագիծ։ Առաջինով առաջարկում է մի շարք օրենքների նախագծերի երկրորդ ընթերցման քննարկումն անցկացնել առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Երկրորդով մի շարք օրենքների նախագծերի երրորդ ընթերցմամբ քննարկումն անցկացնել երկրորդ ընթերցմամբ ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Հատուկ ընթացակարգի վերաբերյալ որոշման նախագծերը ձեզ նույնպես բաժանված են։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ քվեարկել այս որոշումների նախագծերն ընդունելու մասին հարցերը։ Քվեարկության է դրվում 2014 թվականի մայիսի 12-ին գումարած ազգային ժողովի արտահերթ նիստի անցկացման հատուկ ընթացակարգի մասին որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 103, ձեռնպա 7, Կոմ 105, քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին
Այժմ որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը համաձայն, որի նախագծերի փաթեթի երրորդ ընթերցմամբ քննարկումը կանցկացվի երկրորդ ընթերցմամբ ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Քվեարկություն։ Վարման կարգի վերաբերյալ։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, կուզենայի հստակեցնեիք, որն է այս նախագծի նման հրատապությունը 24 ժամյա ռեժիմ սահմանելու, որպեսզի խմբակցությունը իր դիրքորոշումը որոշակեացնի քվեարկության հարցում։ Կարծում եմ այդ մասին կարելի է հանձնաժողովից հարցնել, առավել ևս սա կառավարության ուրակարգով արտահերտ նիստ է և կառավարությունը նպատակահարմար է գտել այդպես։ Արամ Մանուկյան։ Շնորհակալություն։ Պարոն Սահակյան, եթե հրատապ հարցեր է, ես միած շատ հրատապ հարցնեմ, ձեզ եմ տալիս այդ հարցը ակնկալելով պատասխանը։ Այսօր Աթենքում սկսում է Սևծովյան համագործակցության վեհաժողովը, պլենար նիստը, և Հայաստանի պատվիրակությունը չի մասնակցում այդ նիստին, որտեղ ուներ զեկություններ, ելույթներ և այլն։ Ձեր որոշմամբ ես խնդրում եմ խորհրդանին ներկայացրեք, ինչու Հայաստանի պատվիրակությունը բացարձակ չի մասնակցում միջազգային այդ ֆորումին, դա փող չլինելու պատճառով է, միջազգային կառույցներից դուրս գալու պատճառով է, ձեր մեկնաբանությունն եմ խնդրում, թող խորհրդանին իմանա, ինչու Հայաստանի պատվիրակությունը չի մասնակցում միջազգային ֆորումին։ Շնորհակալություն։ Կարծում եմ լրացուցիչ երևի թե քննարկումների կարիքի խնդիր կա այստեղ, ասեմ հետևյալը։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի բնականոն աշխատանքը կազմակերպելու համար քարորյան նիստերից շատ բացառիկ դեպքերում հնարավոր կլինի գործողումներ գնալ պատգամավորներին։ Սա է հիմնականում խնդիրը։ Քվեարկություն։